Ավելին ասել, քան թե մամուլից քարտուղարն ասել, չեմ պատրաստ։ Իսկ ներողություն խնդրել չեք պատրաստվում։ Ամեն մարդ ինքն է իրեն գնահատական տալու։ Դուք իրեն հարցրեք, եթե ինքը եթեները կհանի, էլ ինչ որ պիտի կրկնեմ։ Կլինի էլ, ինչ որ մամուլից քարտուղարը ասել է։ Այսինքն առանց եթեի այդ բառն ասի, հա։ Եթե առանց եթեի ասի, այն կստանա, ինչ որ մամուլից քարտուղարը ասել է։ Չեք համարում, որ վիրավորել եք 53 պատգամավորի։ Ես, եթե համարած լինեի, կասեի։ Դուք էլ եք եթեով խոսում։ Ես ասում եմ, եթե արած լինեի, կասեի։ Եթեով խոսելը չի արգելված։ Այսինքն վիրավորանք, մի վայրկյան, հա, մեկ-մեկ հարց տվեք։ Իսկ ընդհանրապես երկու բան կա։ Իրեն դիմեք, թող ինքը իր եթեն հանի, սա մի բան, եւ երկու հարց է այստեղ հնչել։ Երկու բան։ Առաջինը, որ մեր իրականության մեջ նման արտահայտություններ անպատասխան չեն մնում, եւ երկրորդ, առայժմ փակված է։ Այսինքն դուք որևէ կերպ պատասխանելու եք, պարոն Թովմասյան։ Պարոն Թովմասյան, մեկ հարց ընդամենը, կներեք, պարոն Թովմասյան։